Չարթիշ կայանի դուրս բերումն է շարունակվում է։ Ինչի կողոցն է մեր։ Չի չէ խանգարել ոչի բան։ Չի չէ խանգարել ոչի բան։ Չէ երևի ցավը տալ։ Խանգարի ձոն արա։ Կիրովական են տանը։ Կիրովականը։ Ֆիլիպյանը, բայց։ Հետ է տալ մենք։ Դնեն աշխատի։ Հա տանում են ուրիշ գործն։ Կարևոր է պարապ չի մնա։ Ապրես։ Ամեն։ Մեկը վերևը կայնենք, մեկը ներքևը, թողան շուշուտ հնեն իրար հետ։ Դե կայն ծրա։ Լավ, մեկը էդ էլ կարա։ Մեկը ներքև կայնենք, թող ավտո չգա, էլի տղեր։ Մենք էլ օգտ։ Ավտոները սպասում են։ Օգտում են, օգտում են։ Մարդը ավտո չգա էդ, թողան չգան։ Շուշուտ դուրս է։ Այսել իրաց դրա բիլկենը ապետ ջան։ Չել երկար արա։ Ասում եմ 10 ռեսը պետք է տանեն, էլ։ Ինչ է 10 ռեսը դրա դի։ Հա, այսինքն հոսքա գծերն էլ, էլի։ Ոչ դու։